Դպրոցի պողոտայում ենք, ունենք ներդրումային գույքի վաճառք մատչելի գնով 6-ի 6-րդ հարկում, առանց վերելակի, 87 քառակուսի մետր 3 սենյականոց բնակարան, որը ունի բաց պատշգամբ, նայող դեպի Մաշտոցի պողոտա։ Առնել, վերանորոգել, տալ վարձով, ամենահարմար տարբերակը։ Հիմա կբարձրանանք, կտեսնենք բնակարանը։ Բնակարանի հատվածը ընդհանուր 87 քառակուսի մետր, հյուրասենյակի հատվածը տեսնում ենք, ստեղ ունենք գեղեցիկ բուխարի զոնա, այս հատվածը նայում է դեպի բակ, շատ արև կողա, տեսնում ենք ուրեմն Մարիբուի այգին, այս հատվածից ցույց տանալ։ Հյուրասենյակը պատկերացրեք եւ խոհանոցի հատվածը այս մասում։ Ուրեմն գնանք ձեզ ցույց տամ սանհանգույցը եւ երկու ննջարանները, որից մեկից ունենք ելք դեպի Մաշտոցի պողոտա նայող բաց պատշգամբ։ Այս մի սանհանգույցի հատվածն է, առաջանանք ցույց տամ մյուս ննջարանը։ Ստեղ ունենք պահարաններ, բաց պատշգամբը կմտնենք մյուս ննջարանից արդեն, պատերը երեխաներ կա, հասկանալի է, մի քիչ արդեն ներկազարդել են, ունի կոսմետիկ վերանորոգման կարիք։ Այս առաջին ննջարանն էր, այս արդեն երկրորդ ննջարանը, որից արդեն դուրս են գալիս դեպի բաց պատշգամբ, որը կնայի Մաշտոցի պողոտա։ Դուրս գանք, տեսնենք միասին ու գնանք առաջ, տեսեք Մաշտոցի պողոտան, Պուշկին խաչմերուկը, ավելի ներքև Մալիբուի այգին, շատ արև կող, լավ բնակարան ա, ներդրումային գույք ա, առնել, վերանորոգել վարձով տալու համար։ Մանրամասների համար գրեք կամ զանգահարեք։